Աջարաբեթի Գանձարանը բացում է իր դռները 20 հազար 10 միլիոն դրամի ամսում 300 լրիվ նոր iPhone 12 ու մասնաճաշին 300 միլիոն ակնթարթային քեշից։ Այդ ու որական շահելու մեկ շանսը ստաց իրան վճար՝ ajarabet.am միշտ ստաց իր ավելին։ Բարև ձեզ 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը եւ այսօր հյուրընկալել ենք մեկ Հայաստան գուսակցիան նախագահ Արթուր Վազենյանին ու միёв سیرով ողջունում ենք բարև ձեզ։ Գուսակցության հարաբերություններն ուննելու համար, որը Վազենյան պատերազմից հետո առաջին անգամ կայացավ կառավարության նիստ ինչտո պարույցում ստացանք։ Իհեւել եք հարցրել եք դա։ Չեմ հետևել, որովհետև Իրաքանում հետաքրքրի արդեն չեմ կարևորում այդ այդ կարոտի աշխատանքը Հայսրվական զմով։ Ինչտեղ հաճություննա պատճառում ընդհանրապես նայել, տեսնել եւ լսել այդ խմբակի ցանկացած հանրային դրսեւորում։ Հետևաբար ես համարում եմ, որ այս իշխանությունը այլևս գույցուն չունի։ Մենք Նիկոլ Փաշինյան անուն ազգանով վարչապետ Հայաստանում ճում ենք։ Այդու ամերկանյաի ուշագրավ հայտարարություններ հնչեցին։ Դե յուրը առնվազն շարունակում են վերոնշալ անձինք եւ ինչպես դու քորակիցիկ խմբակը կառավարել մեր երկիրը, მე չմերում եմ։ Ժողովրդին պետք է հասու լինի ճշմարտությունը եւ որոշումներ կայացնելու հնարավորությունը ունենա։ Ասած եկք խնդրեմ, ո՞ր ճշմարտության մասին է խոսում Վաշինյանը եւ ի՞նչ որոշումներ կայացնելու մասին է Բաքնարքը։ Ինենք ապրում են իրենց իրենց իրականության մեջ, որտեղ ունեն իրենց ճշմարտությունը։ Այս ճշմարտությունը իրականում դա ստերի մի ամբողջ պարկ է, դա կեղծիքի մի ամբողջ ընդհանրություն է, որը իրակ ներկայացնում են որպես ճշմարտություն, անընդհատ փորձելով մոլորության մեջ գցել դուրահավat եւ միամիտ մեր քաղաքացիներին։ Որ չեն գոնե 2.5 տարվա նրանց գործունեությունը ցույց տվեց, որ նրանց որևէ բառին չի կարելի հավատալ։ Այսինքն նրանց խոսքի էության, բնույթի եւ տեսակի մեջ ամեն ինչ կեղծ է։ Իրան կերցեն, հասկանում եք։ Հետևաբար, չգիտեմ թե ինչ ճշմարտության մասին է խոսքը եւ եթե իրանք իրականում հավատում են, որ ժողովուրդը պետք է իմանա ճշմարտությունը, ապա իրենք ոչ միայն Հայաստանի, այլ կառավարության շենքից չեն կարող փախնել, եթե ժողովուրդը իմանա ամբողջ ճշմարտությունը։ Իսկիչ որոշումների մասին, ես չգիտեմ, ժողովուրդը եթե որոշում կայացնում, դա լինում է բացառապես ներքան գործունեության ժամանակ։ Ժողովրդը մի դեպքում է մասնակցում որոշումների կայացմանը, դա կամ ընտրություններ կամ հarakatվի։ Որևէ այլ տեղ ժողովրդի ընտրություն կը որոշում կայացնելու իրավասություն եւ հնարավորություն, ես չունեմ, ես չգիտեմ։ Հետո նախ պետք է հասկանալ, թե իրենք ինչի նկատի ունեն ժողովուրդը ասելով։ Հայաստանի Հանրապետության ժողովրդը այլևս չի ընդունում Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ նաևս մերժված։ Նա դավաճան է, պետական դավաճան է։ Շատ դեպքերում դեպքերում դերակերպումներ անել։ Որտեղ է ծուցել։ Եսօր, այսօր ես ներկայացրեցի հաղորդում հանցագործության մասին քրական օրենսգրքի 299 հոդվածով պետական դավաճանություն։ Ներկայացրեցի գործողությունների, տեղեկատվությունների, իրադարձությունների մի ամբողջ շղթա որոնց ժամանակակրական համակցությունը հังգեստում է մի եզրակացության, որտեղ ունեցել է պետական դավաճանություն, մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ գալով, ոսկը գնում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասին։ Հետևաբար, իմ խոսքերը, որ նա դավաճան է, դա քաղաքական չի, դա իրավական եւ քրեական وراակում է։ Ես ներկայացրել եմ հաղորդում, որպես իրավաբան, մասնագետությամբ, ներկայացել եմ պետական դավաճանության մասին հաղորդում եւ ակնկալում եմ տվյալների հասցուցնից իրավունքի դաշտում եւ ወրեժության սահմաններում հետագա գործողություններ։ Քրեական գործի հարուցում և ապա ամբողջական լրիվ պաշտպանականի նախաքննություն։ Մասնագիտորեն ինչ ընդհացակայ ենթադրում այս։ Դատախալուստը պետք է 10 օր ժամկետում քննության առնելի հաղորդումը ացագործ amass-ը որոշում կայացնի։ Երեք որոշումներից մեկը՝ դա կամ հայացումը քրական կորց կամ ուղարկում է դա ըստ ամդատության կամ մերժում է քրական գործ հարուցելու մասին որոշումը։ Շատ հակալիք ունեք։ Այս պահին դժվար է ասել, որովհետև կարծես թե նմիտում եմ նկատվում անցած 2.5 տարվա ընթացքում ռեհաբիլիտացիայի գնալու պետական ծառայողների հեկ, մոտ։ Դե ոչ միքը չի ցանկանում մաս դառնալ եւ հանցագից լինել այս պատմական մասշտաբի պետական հանցագործության եւ յուրաքանչյուր գործողություն, որը կլինի օրենքից եւ իրավunքից դուրս, հատկապես իրավապահ համակարգի մասին է խոսքը եւ նպատակ ունենա օժանդակել հանցագործության պարտակման, ինչպես նաեւ այս իշխանությունների մեկ օր ավել իշխանություն մնալուն, բայց դա կհամարվի հանցակցություն կամ գոնե անգործությունով կամ միգուցե արդեն կոնկրետ գործողություններով հանցագից դառնալ այս իշխանության կողմից այşam կատարված բոլոր հանցագործություններին։ Նոր կաբինետա ձևավորվում ձեր խոսքերի հետ հաշվի չկա։ Նոր ես նոր կաբինետը ընդք չեմ տեսնում, ակնկից ասած։ Ա, առասարակ կաբինետ չեմ տեսնում։ Իսկ չկա այդ երկասանը, 1, երբ որ, երբ որ առաքիչի նշանակում են էկոնոմիկայի նախարար, հաջողակ բիզնեսմեն։ Հաջողակ, ես գիտեմ, որ ինքամեն անհաջողակ բիզնեսներից, բիզնեսմեններից մեկն է, ում թեթև ձեռքով ստաննկացվել են խոշոր շատ մեծ ունկերություններ։ Հետևաբար ես տելյակեմ, գիտեմ, տվյալ սուբյեկտի անցած բիզնես ճանապարհը, լավ գիտեմ մի վիճ հոգեվիճակի, բնույթի եւ տեսակը, դա ողակի հայկական պետականության խայտառակությունն է ինչպես նաև արտակեն գործերի նախարարը այս երկրի ճանապարը նրա նրա գիցը նրա այսօրվա հայտարարությունը դուք հասկանում եք ոչ կարող է արժանապատիվ հայ մարտը մեղադրել բանակի պարտության մեջ ասելով որ դիվանագիտությունը ճիշտ է աշխատել Ես չգիտեմ, դա ասենք, մարդ ինչով պետք է մտածի, որ իր կյանքը զոհած զինվորին եւ իր ամբողջ ռեսուրսով հայրենիքի պաշտպանությանը լծված հայկական բանակի զինվաճուների մեգադրի պատերազմը ապրտվելու մեջ։ Դա մarrasը ինչ աստիճանի պետք է հասցնի կամ կարիերայի այդ աշտոնամոլության մինչ զանկածած արժեքների եւ իդեալների votes-ն հատակ տալու միջոցով աշտոն ունենալու մի քանի օր ավել պաշտոնավարելու դավիթ չեմ հասկանում բարոյականություն աստված հարասարակ պեղունի է համակորք։ Ձեր դրդումությամբ հรัฐայտողներին իհեցնենք որ հայաստանի արտգործնախարար արա այվազյանը եթե այսօր հայտարարել է մեջբերում դիվանագիտության մեջ ծախում չեն կունեցել ռազմադաշտում ենք այսնավասին խոսում բառով։ Ինչ ասեմ, አхը, տեսեք, ես մի քանի անգամ պատերազմի ընթացքում ճանայաց որ գրակնություն էր հաստատված, որոնք քրյական եղադրանքների եւ բարձր ուգանկների սparsnalikով մի քանի անգամ փորձեցի, այսպես վերլուծական եւ խորհրդատվական հարցության վրա իշխանությունների տալ ուղցun, որ գրեցի մի քանի անգամ եկել է պայմանավորվելու եւ հաղթելու ժամանակ։ Այսինքն մեր մեր զինված ուժերը իրենց արצב դրված մարտական առաջադրանքը կատարել են գրեթե կատարյալ։ Այսինքն նրանք տապալել են Ադրբեջանի, Թուրքիայի եւ Սիրիացի Վարսկան Ահաբեկիշտերի ծրագիրը, բլիցկրիկով հասնել հայկական երկրորդ պետականության պետության կորցաման։ Այսինքն հարգվել կապիտուլյացիա։ Միջդերմեր զինված ուժերը կարծես թե դա ցույց չեն տվել, խախտվել է այդ ծրագիրը։ 7-ից 10 օր հետո այլևս պատերազմը մերը չէր։ Պատերազմը արդեն Ձերբ գերեց աշխարհական բնույթ։ Արդեն սկսեցին ակտիվորեն տեղաշարアシկեն շարժվել, Իրանը, Ռուսաստանը, Թուրքիան, դուք են առաջին նորվանից աԵղել։ Եվ այստեղ շահերի ինվենտարիզացիայի եւ այս շահերի, շահերի համադրման արդյունքում հնարավոր է իրականում հասնել այդ իրավիճակում հայկական կողմի համար բարենպաստ լուծման։ Միջդեռ մենք տեսանք, որ իր հետ հատկապես այսօրվա այս իշխանությունը զավթած այդ մարտու հետ որևէ մեկը չի պատրաստվում պայմանավորվել։ Դա պարտպաճարով, դա ունակ չի պայմանավորվելու։ Նրանք հնարավոր չի ոչ որ մի հարցով պայմանավորվել։ Հասկանում եք, ստա խոսի հետ, ստա խոսի հետ հնարավոր չի պայման, չէ, խոսքը գնում է երկարաժամկետ ռազմագիտական պայմանավորվածությունների, այսիկա ռազմաբարական գործընկերության շրջանակներում Հայաստանի եւ Ռուսաստանի համատեղ գործողությունների երկարաժամկետ պլանավորման տեսակետից und tamenne պետք է պետք է արտաքին քաղաքական դաշտում ցույցաբերել ռազմական դիվանագիտության մեծ ենարք եւ որի արդյունքում կարելի էր գոնե կանգնեցնել պատերազմը մեր համաշխհային վիճակում 5 օր 6 օր 10 օր հետո որից կհոսապենք անասելի եւ ահาวոր ցավոտ տարածքային կորուսներից եւ մի քանանք ավելի ցավոտ բազմահազար մարդկային կորուսներից Իմքայլի աջակմամորը հանունն եལ་ասեմ հովանեսի գիթյանը խորհրդ է տալիս չոկտագորցել պարվազյանի կապիտուլացիա բառը, որը ասնար գույություն չունի։ Գիտեք եկեք խորհուրդ կտամ մի բան, մեր ծույցը մաքուր պահենք։ Եվ եթե իշքան հնարավոր է այդ ասեմ իշխորակում տամ այդ պետական դավաճանության հանցագից ոչինչ չներկայացնող սուբյեկտների մասն եկեք չխոսենք մեր ժողովը։ Այդ մարտիկ օրենքներ են ընդունում, անկախ դուք ես երկու ապրում ենք, պարոն վազյանյան։ Դա մեր ողբերգությունն է։ Դամիտ պետական ողբերգություն։ Հետևաբար ես չեմ պատրաստվում մեկնաբանել ձեր կողմից ասած սուբյեկտի որևէ միտք։ Այսինքն միտքը դժվար է գտնել, բայց դուք իրավաբանեք ռազմական ռազմակ ռազմակ դրությունը պետք է մնա, թե ոչ։ Քենսիմո քննարկվում է։ Ռազմական դրության պահպանումը բխում է բացառապես իշխանության շահերի, զսպելու քաղաքական դիմումյան գործողությունները։ Որիշ որևէ նպատակ ռազմական դրությունը այս պայն չի հետապնդում։ Եվ առհասարակ, Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմի ժամանակ ռազմական դրություն չկար Հայաստան։ Գործում է քաղաքական ամբողջ կանքը։ Եվ միգուցե դա է, պատերազմեն կարողացանք պատերազմը հաղթել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ իվս չեղը ռազմական դրություն։ Հիշու՞մ եք։ Նորից էլի այս իշխանությունը պատերազմի առաջին օրը հայտարարեց ռազմական դրություն եւ անմիջապես գրակնություն մտցրեցին։ Եվ պետական ախրոշիա մեխանայուկ միասնական տեղեկատվական կենտրոնով ստերով ու կեղծիկներով 44 օր կերակրեցի մեզ բոլորիս։ Հلال որևէ մեկը թող փորձեր հակառակ մանասես։ Ես մի քանի անգամ ասեցի արհելի տարածքային կորուստ մեկ անգամ, ընդ որ որում հողum անելով հարաբերակած կարտեզի վրա, խորհրդարանում իւրս կա այդպիսի մի սուբյեկտ, որը որըի որ պաշտոնն է ինչ որ վերջերս նշանակված ապրիլյան հանզաժողովի նախագահ որը իրենք ցույլ տվես vorakumner, հայտարարություն է, է սա իմ անունը նույնիսկ տալով, որ պետք է քրեական պատասխանատվության ենթարկել։ Են եւ հասկանում եք, այսինքն այս մարտիք իրենք իրանք ծրագրավորված նպատակով, հետեւողական վերեցին, հաստրեցին այս վիճակի։ եւ այդ ռազմական դրութիան գրակնության պայմանը բացառապես եղել է ցույլ չտալ հասարակությանը տրամադրել իրականում օբյեկտիվ եւ ճիշտ ղեկավարում։ Այդ մասին նաեւ խոսեց պաշտպանության նախարարության վերասկողության առողջության նախարին պետը գեներալ գնդապետը մոսես ակոբյանը, որ պատերազմային ժամանակ սովորաբար տրամադրվում է 30% սուտ, որը պետք է բխում է ազգային ամտանգության շահերից, որը սա խոճապի եւ երկրորդը պետք է կազմակերպված լինի, չէ՞ դրամադրել մարդկանց այդ տեղեկատվությունը, որը կհանգեցնի մobilizացիային, հասարակության առավելագույն ներուժի կոսոլիդացման։ Այստեղ ցույց ենք 100% ստի հետ, 100% սուտ, հասկանում եք դուք։ Այսինքն իրենք մեզ տրամադրում են 100% սուտ տեղեկատվություն, ես իմանալով իրականությունը, իրավุก չունեի այդ մասը խոսել։ Այսինքն ես ծրագրված դավաճան եմ։ Միան նշանակ։ Այսինքն ես իմանալով իրականությունը, ոչ թե վախենում ե ու կարող ենք դուկանեն, դուկանեն ես չի վախենամ։ Ես վախենում ե դառնալ մարդկանց աչքով զevalած ինչ-որ մի կերպor, որը գնում է հաղթելու ենք այդ hashtag-ին տրամաբանությանը հակառակ։ Այսինքն դու ես, ես դից 10% կարող հังգարի հաղթանակ, հսկանու եք դա ինչա նշանակում։ Եթե ո bár մենք Zeus-PE-ի մենք փորձում ենք չխանգարել, փորձում ենք առավելագույնս գտնվել գործող օրենսդրության դաշտում, ընդդիմություն հատկապես եւ մեկ հայաստան քուսակցության մեր մեր ինժեները չենք չենք խանգարում, հասկանanak ինչ են ուզում ես մարդիկ։ Որտե վերջո պարտ արծավ ինչ են ուզում։ Վերեցին հաստրեցին նրան, որ մայիսի 9-ին, նոեմբերի 9-ին -hmm. Ադրբեջանի դրոշի օրը, շուշիում այդ դրոշը բարձանա, որ հագիս խղճով գնան, ստորագրեն կապիտուլացիոն համաձայնագիր։ Դեսամը՝ բարզ է, լավ, հիմա պարտվել ենք կապիտուլացիա, բացահայտական փաստաթուղթա, ինչպես ցորակում ենք ինքայլիշ որոշմարտիկ։ Ստորագրվել է, հիմա պրոցես է տեղի ունենում՝ տեղի հանման, տարածքների հանձնման, ո՞նց է վերահսկվում այդ գործընթացը։ Լավ, ըստ կետերի պետքա ռազմագերիներ փոխանակել։ Հայաստանի կողմից այն չի գերազանցում։ Հայաստանը նշում է, որ մինքանի օրից պետք է քաշաթաղնել անձնակերպ։ Կարողավճառը տամ։ Հայաստանի Հանրապետությունը այդ համազգային գետերի իրականացման մեջ մասնակցում է բացառապես այս զորքերը այդ տարածներից դուրս բերելու մասով։ Մնացած մասով Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարության խմբակը, դա խմբակը հելավը ցինում է, եթե ղելի այդ պիսինն է իրականում, նրանք բարոյական իրավոք ունեն, ինչ որ բանի մասին խոսել կամ ինչ որ պահանջներ կայացնել։ Տեսնում եք 44 օր ծաղրում են նիկոլ պաշտունն ադրբիջանում ղաղագայի մակարտակով անznական վիրավորանքներով ինձ որպես հայաստանի քաղաքացի շատ վիրավորական է դա իսկ ինչա մեկ պատասխան լսել եք ալիևի հաստեն ոչ եւ չեք էլ լսելու հետո նա իրավունք չունի պատասխանել ալիևին ասենքան ենաստիչանի ողնաշարը կոտրած ենաստիչանի ստորասրած վիճակում է գտնվում այսօր մեր պետության դեյուրե այդ պաշտոնը առայժմ զավթած Ազնավորությունը վնա իրավունք ունի ասելու որ մենք երիտներ ունենք այնտեղ որ մենք անետ կորացներ ունենք այնտեղ որ մինչև զորքերը դուրս բերում եք եկեք առաջնային ցանոց բաղվենք աս ավելի մართասիրական է աս ավելի կարևոր է ամենուր հարաբերակում են կադրեր ինչպես այդ ծաղրի ընթարկում էր սիմֆոնեին խոշտանգում առմարտական վերաբերմունքի արժանացում ուի պաշտոնե բարոյապեշտ է դեյուր է պաշտավոր է սկզբից չի կարողան չէ դեյուր է դու պարտավոր ես բայց դու ի՞նչ ես դրա հնարավորությունը քեզ չեն տալի այդ հնարավորությունը սկզբում դուք ես դես ոչ ոչինչ չես ներկայացնում որ պես իրավունք ունես բաժ ներկայացնես հասկանում եք ու այսօր ինքը այդ ամեն ինչ իմանալով որ ինքը մատը մատին չի տալիս այդ գերիների խնդիրը լուծելու համար հավակում եմ այսպես անդ կորած զինվորների առածատներ եւ ասում որ մենք ամեն ինչ ամեն ջանք գործադրում ենք գետ 1 գերի կարողացել ենք վերադարձնել ես ընթացքում կարողացել են գոնե թիվ ունենք թե քանի գերի եկտում ադրբեջանոմ Ինչ որ մեկը կարEndZ ասի, կա մարմին կոմպետենտ, որ զբաղվում է այդ գործով։ Հա? Ան այդ կորացների մասով կոնկրետ թիվ ունենք։ Դե զավելի վտանգավոր բան ասեմ, Շուշին հանձնելու ժամանակ, տեղեկացրել է կամավորներին, որոնք դե կյանքի մաղան կռիվեն տալի, որ տեղ մի կռվեք։ Շուշին տված այլևս։ Գիտե քանի 100 մարդ ասով է Շուշու մտածքում։ Իս դրամատիոնով պետք է խոսա։ Երբ որ մարդիկ էներգիայով լծված գնում են Շուշին պաշտանելու ոչ մեկ իրան չի ասում շուտ՝ «մի գնացեք» այնտեղ կանավորը բանակ չկա։ Միա չեն ասում, որ այդ քաղաքը այլևս հանձնած է։ Հետո ինքը Խոստովանես որ ցանկացած ելքի բaragայում Շուշին պետք է առած մարտերի հանձնվեր եւ ամեն ինչը պես ստացավ ապտակ եւ Հայաստանի ներսում եւ Հայաստանից դուրս։ ԱԳՆ-ն ասել է, որ եթեև է Շուշին չկնարքվել չի եղել բանակցությունների մեջ հանձնելու հարց, նաև խոսեց պուցինը դրա մասին։ ու դա միայն այս պատերազմի ընթացքում այդ հարցը առաջացել։ Ինչի այդ հարցը այս պատերազմի ընթացքում առաջացել։ Երբ որ ամսի 19-ին կամ 20-ին եղել է առաջարկություն կանգնացնել ռազմական գործողությունները։ Ոնեք այդ հարցի պատասխանը։ Ես դա պետք է բարձի քրական գործով նախաքաննություն։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Ձեզ առաջարկում են ասում են որ պետք է եկեք հիմա կանգնացնենք, գոնե այս կորուստներով ֆիքսենք։ Կոնե այս տարածքի վրա ունենանք մեր իրավասությունը, խաղապաներով ամբողջարենք խաղաղություն ու երբ Հայաստանը մերժում է։ Գիտեք ինչա ասեմ։ Մեր ինչ ասում, մոտ Հայաստանում ՀԿԿ-ն շահին հակառակա, որ سوشի եւ մերադառնա փաստականներ։ Չէ, իրանց պետք է որ سوشի բանակ մտներ Ադրբեջանական, որըպես հեքական վերասկողությունից դուրս գտնվեի։ Ես նաև խորը կասկածներ ունեմ, որ եթե Ռուսաստանը չճնշեր նոեմբերի 9-ի պայմանագիրը առումով, միչեւ ստեփանակերտը չհանձնեն չեն համաձայնվելու հաշկանու մեքոմ մասին է խոսքը հաշկանու ո՞վ են սրանք քաղաղազինյան այդ ամենայնիվ ռուսական 10-ին գաված հարցավարծություն պաշինյանը նշեց հետեւյալը մեջբերումն կան երկհաղաղական լարվածություն բայց ընդդիմության պանջ ժանրության մեծ մասը չի ողջ ինչ կասեք իր ամբողջ գիտակցական կյանքը փողոցներով անցկացրած է փողոց բնույթով փողոցային լինելով Այս մարդու համար քաղաքական process-ները որոշվում են հանրավակից բարույն գտնվող մարդկած քանակով։ Հսկանակ մեծ դժգոհությունը ինքը բացառապես կնայատում է երկու առաջին, թե հանրավակին իշքն մարդ է մարդա մասնակցում, եւ երկրորդը, թե Facebook-ում քանի օկիա լայք կամ դիսլայք դалես։ Ախար ոնց ոնց, ոնց մեզ ժողովրդին բացատրենք, որ այս մարդը, այս խմբակը որևէ առնչություն չունի պետական կառավարման հետ։ Որս խմբակը հատուկ ներդրված է եղել Հայաստանում, Արցախը Ադրբեջանի հանձնելու նպատակով։ Որը մենք կռիվենք անում ասենք, որ պետք է հիմա հրաժարական տասախը, դա դա ոչ մի կանոնի մեջ չի տեղավորվում։ Համաշխարհային քաղաքական, մարդկային, բարոյական որևէ կանոնի մեջ չի տեղավորվում։ Գնաս այդպիսի հայտարակ ակտի ստորագրման, ժողովրդի թիկունքում թակուն, առանց դրա մասին ասելու, առանց նախագահի հետ խորհրդակցելու, առանց քո քաղաքական թիմի հետ քննարկելու, գնաս այդպիսի կապիտուլացիաի եւ հետո դեր իրավունք ես վերապահես ոչ մի այն հրաժարական չտաս։ Ադեր նիմանել մունադ գազ մարդկանց վրա ասես դե հիմա ի՞նչ է եղել քրիբել դե հիմա չեղավ չստացվեց ի՞նչ անենք Դուք հասկանում եք ո՞վք են սրանք Դուք հասկանում եք ու մենք հանձնում են մեր եկրի ճակատագիրը ու մենք տվենք եկրի ճակատագիրը Երբ որ 20 թվականի հունիսից արդեն սկսեցին Թուրքիայից տեղափոխել բայրաքթարները Ի՞նչ արվեց այդ ուղությամբ Որևէ գործողություն արվեց թե ոչ հակաթային պաշտպանության համակարգի արդիականացում estés թե ոչ Սելֆի ենք անում ՍՈ 30-ների հետ։ որը ճուներ իր այդ իր ռազմամթերք բարձերները։ Մեր քաղաքական կյանքի ցուցիչը փողոցտ է, փողոցով եկել է Փաշյանը, իմանալ փողոցից է ազդակներ վերցնում։ Փողոցում Ձեր հանրահավաքներին կամ ընդդիմության շատ ռ չկա։ Հետևաբար, ես դա համարում եմ շատ բնական, շատ բնական, որովհետև այսօր մեր հասարակությունը գտնվում է շոկի մեջ։ Իրանական շոկային իրավիճակը եւ ժողովրդի մեծ մասը դեռ չի հասկացել թե իրականում ինչ է տեղی ունեցել։ Դեք այդ դոզան այդ 44 օրվա այդ հաղթելու ենքի դոզան, ինք ամեն դեպքում յենթագիտակցական մակարդակում մնում են։ Որ այդ հաղթ դեռ ինչու՞ մարդիկ հույս ունեն, որ ինչ-որ բանը փոխվելու, որ հիմա ինչու՞ իրավիճակը փոխվելու եւ մենք հետ ենք վերելու այդ ամեն ինչ։ Իրանանում դեռ հույս ունեն մարդիկ այդ մասով։ Եվ նաեւ այն որ այդ առելի քանակի զոհերը անհետ կորածները, գերիները մարդիկ սկի մեջ են, հաստանում են, իրենք իրենք իդենց վիշտ են ես բայց սկում եւ քաղաքական процеսներին ակտիվ մասնակցություն ցուցաբերելու առումով 0% են մնում։ Եթե դուք ուշադրություն դարձնեիք հանրահավաքների մասնակցումը, ինքս է մի հանրույթ, որը եթե քիչ անգամ հանրահավաքի չգնացլ։ Լրիվ ուրիշ ժողովուրդ է։ Այդ մարդիկ եղել են գործի մարդիկ, նրանք աշխատող, <strong>պրոդուկտ</strong> ստեղծող, համակարգ զեվավորող մարդիկ են, հրաապարակում գտնվում։ Այսինքն, այսօր այն տրադիցիոն հանրահավաք անող հատվածը կարծես թե իներտ է իրեն պահում, որտեղ փորձում է հասկանալ թե ինչ է կատարվում նախ Ներսում, ինչ ովքեր են այնտեղ եւ ինչ պահանջ են ներկայացնում։ Մյուս կողմից էլ դերևս ինքը չի հասկացել, որ մենք այլևս ոչ թե Արցախ ունենք, այլ Հայաստանի ինքնիշանությունն է կոտրված։ Մենք այլևս ինքնիշանության հետ լրջագույն խնդիրներ ունենք։ Լրջագույն տոնտեսական սոցիալական անվտանգային էներգետիկ բոլորի մասներով դեր այդ ը իրողուսմնը դեռ անհասանելի է մեր քաղաքացիների համար եւ այդ ամոչը թե ինչի է քիչ մարդ մասնակցությունը դա պատサーცა կարեւոր չի քաղարաժարականի պահանջ որը ունի հանրային լրջագույն լեգիտիմություն верջ դա այս իշխանությանը ո՞ւմը չեմ գնում պետք է հավակվեք ի կողը որը այս դեպքում այս դեպքում ուրեմն եկ մի պայքարը շարունակելու ենք ես շարունակելու եմ Մեկ մեկ Հայաստան քուսակցությունը շարունակելու իր ողտեղ գրած իրավական-խաղակական գործիքակազմով պայքարը։ Եվ մենք հաստնելու ենք մեր նպատակին ասի իշխանությունը européenne առաջ պետք է հերանա։ Այս իշխանությունը սպառնալիքի ներերքին եւ արտակին անպատանգության համար։ Հասկանում եք, ամուլ է այլևս։ Նրանք ոչ մի բանի պիտանի չեն։ Նրանք ոչ մի բանի պիտանի չեն։ Հասկանում եք, ոչ հանրությանը, ոչ բնությանը, ոչ մարդկությանը, ոչ մեկի պիտանի չեն։ Այդ խմբակը որևէ բանի գործոնակ չի։ Ինքը ոչինչ չի կարող անել։ Որ մնաց թե վստահել այս մարդկանց, որոնք 2.5 տարիի ի հնանալով ժառանգություն ինչ որ ճափով կայացած պետականություն, ամբողջությամբ հիմնահատակ կազմակերպածին պետական կառավարման ամբողջ համակարգը, արտաքին քաղաքականությունը, առողջապահական համակարգը, տնտեսությունը, ավիացիան, կրթական համակարգը, ամբողջությամբ տապալված, ցախողված, նույնիսկ եթե այդ էսպատերազմը չլիներ, առաստված չլինեն։ Նորից էլի դնաց հրաժարականը օլի օրվա հռամայական էր։ Անհարկի հեռանա։ Ըստ էունի շարցակա որ շատ լավ գիտակցում են ինչ է նշանակում իշխանության կորուստը իրենց համար։ Որտեվ քրական օրենսգիրքը որ ծածում ես, առնվազն 30% հոդվածներով իրենց կարելի է եթերական պատասխանատվություն։ Ավարտում ենք։ Մի քանի րոպե Փաշտյանը վաղը հեռացավ, լսեց մեր հարցազրույցը, ձեզ հեռացավ։ Ինչ ալինու՞ ստեղծվում է ուրեմն ազգային համաձայնության կառավարություն ապա քաղաքական, եթե քաղաքականի ապանա չպետք է ներդրությունների մասնակցի։ Գնդեր, բոլորին էդ հարցնա, հիմա՝ բնու պակաս կա, ուրեմն եթե մենք այսօր կա ինչ-որ մեկը, ում դիքնծենք, դեր համոզենք, որպեսի համաձայնի այսօր ստանձնի պետության ղեկավարի պարտականությունները, թե վստե հիմնական ու պարտականությունները դե իրավունք համարյա թե չկա։ Եվ պետությունը այս խորը կատակլիզմից այս ցունամից դուրս բերելու բերը դնել այդ մարդու ուսերին եւ ասել ծեավորի կառավարություն վերականգնի ռուսաստանի հետ հարաբերությունները այս 1 edge-ի մեջ ներփակված 100 edge-նոց համազենագրի մեջ փորձենք դնել հայկական շահը առավելագույնս գոնե պրակտիկ իրականացման մեջ ունենալով արցախի ինքնիշխանության ինչ որ էլեմենտներ ապա մենք դրան հծրեք այդ մարդկանց Մենք քիչ չենք համոզենք, որ կոդը էական չի, թե ով է իր անձնանունը։ Անկեղծ եմ ասում Ձեզ, ով կարա այսօր դա անի։ Չէ, դես էք, իրենք միշտ ասում են՝ թող սախ գնա, ով ուզում է գա, կամ քտնա գնա։ Չէ, ժողովուրդ, պետք է գաննա ով որ կարա այս գործը անի, ով որ իրավասություն ունի, փորձ ունի կառավարում կողմից պետական։ Մենք կարող ենք։ Միանշանակ։ Մեկ Հայաստանը դրանացում եք նում։ Մենք մենք կօգնենք, մենք մաստ կկազմենք, մենք կօժտակենք մեր ինտելեկտուալ, պրոֆեսիոն ե կառապարական բազայով։ Մենք ամեն ինչով կծառայենք կլծվենք այս գործին, բայց իրենք որակում են սա որպես իշխանության համար պայքար։ Ինչ են հասկանում, որ ես իշխանությունը վերցնող առնվազն պետք է լինի խելագար, որպեսզի մտնի այսպիսի պատասխանատվության տակ ես եքնի։ Դեռ պետք է խտրել համոզել, որպեսզի մարդիկ համաձայնվեն դան, ես դա մի անգամ ասեցի արդեն։ Եթե այսօր կա մի քաղաքական միավոր, սուբյեկտ, ով պայքարում է օր ու գիշեր եւ բացառապես Մտածում ե դրա մասին, իշխանությունը παϊելյալի մասին, դա այսօրվա դեյուրե պետության ղեկավարն է եւ իր մանկապատանեկան խմբակը։ Չկա հելևս ոչ մեկը իշխանության համար չի պայքարում, բոլորը պայքարում են պետության եւ պետականության համար, բոլորը պայքարում են հայ կորցված հայրենիքը հետ վերադարձնելու համար։ Իշխանությունը ես παϊում ոչ մեկին հետաքիչ չի։ Իշխանությունը բերը ոչ մին հնարավորություն չի տալիս եւ ցախողվելը ապագա իշխանության համար դրուպի հարցի ասիքը մահապարտ պետք է լինես որ համաձայն բես քաղաքական առումով համաձայն բես գնասես այս իշխանություն վերցնես շատ ծանրալ է լինելու ճիշտ հարցազրույցի համար ես էլ եմ շնորհակալ 1 հայաստան գուսակցության նախագահ Արթուր Ղազինյաններ 24-ի օր այսօր շնորհակալ ենք նաև ձեզ սուշատության համար